վստիքան նա հայաստանի տարածքում ադրբեջանցու են վնասազերծել դեսեք թե ինչ սարսափելի հանցանք են գործել բացարիգ մանդրամասներ դեպքի վայրից Ասս դեպարտամենտում հարուցված քրեական գործով իրականացված համակողմանի քննության արդյունքում ձերք է բերվել փողկապակցված հավաստի եւ բավարարապացուցների համակցություն, որով հիմնավորվել է, որ ՀՀ Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության բարձրաստիճան պաշտոնատար անցանձհնդիսացող ՀԴ-ն 2020 թվականի սեպտեմբերից մինչև 2021 թվականի հունվարն ընկած ժամանակահատվածում դրսեւորել է հակաիրավական վարքագիծ, որի շրջանակներում կատարվել է 12 դրվագ ծաներ եւ առանձնապես ծաներ հանցագործ հացություններ, մասնավորապես, ՀՀ-ն մի շարք քաղաքացիներից պահանջել եւ ստացել է տարբեր այթթվում խոշոր եւ առանձնապես խոշոր չափերի ընդհանուր շուրջ 8 միլիոն ՀՀ դրամ գաշարքներ, չարաշահել է իշխանությունը եւ աշտոնյական դիրքը, պարտադիր զինվորական ծառայության մեջ գտնվող, ինչպես նաեւ զորահավաքի շրջանակերում զորակոչվող անձաց առաջնագից չտանելու իրենց նախընտրած զորամասوں ծառայության անցնելու, ծառայության վարին ինքնակամ <th>ողնելու նպաստելու ՀՀ պաշտանության նախարարության աշխատակիցը նախընտրած վայրում աշխատանքի տեղը փոխ Այլանի համար, որը քաղցողությունների հետևանքով Էական վրնասե պատճառվել զինվորական ստորաբաժանումների արխիվ դրված խնդիրների կատարման բնականոն ընթացքին, խախտվել է ստորաբաժանումների մարտական հաշվարկը, խաթարվել է ռազմական դրության ժամանակ զորահավաքի կազմակերպման եւ զորահավաքային զինծառայողների համալրման բնականոն գործընթացը, զուգահեռաբար նախաքաննությամբ ձեր կերված ապացույցների անհրաժեշտ համակցությամբ հիմնավորվել է, որ ՀՀ պաշտպանության նախարարության կողմում գնդապետ Պաշտոնիա 2020 թվականի հոկտեմբեր-նոյեմբերին ներին իր ցառայողական partakanությունները կատարելու նպատակով գտնվելով Սյունիքի մարզի Գորից քաղաքում հայտնի եղանակով հապշտակելը ռազմական դրության ժամանակ ՀՀ պաշտպանության նախարարությանը հատկացված առանձնապես խոշոր չափերի 3.680.000 ՀՀ դրամ արժողությամբ Գազպրոմ Armenia PB ընկերությանը պատկանող ուազ մագնիշի ավտոմեքենան քրյական գործով ձերբերված ապացույցներով որպես մեգադրյալը ներգրավվել ընդհանուր թվով 22 անձ, որոնցից 13-ի մասով քրյական գործը անջատվել է առանձին վարույթով եւ երկու 2021 թվականի նոեմբերի 12-ին մեղադրական yezrakatsyan բուղարկվել է նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացող դատախազին այն հաստատելու եւ դատարան ուղարկելու համար իսկ մնացած դրվագներով նախաքննությունը շարունակվում է ցանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով Արմեն Սարգսյանը Սենթքիցի և Նևիսի քաղաքացիություն ստացել է 5 միլիոն ամնադոլար ներդրման դիմաց եւ նախագահ ընտրվելուց ཐակծրել է այդ հանգամանքը hetk.am 1980 թվականներից սկսած աշխարի հարուստները տարբեր երկրներում հնարավորություն ունեն ներդրումների դիմաց օրինական կերպով գնելու անձնագրեր եւ վիզաներ՝ գրում է hetk.am-ը։ Այսպիսի հնարավորություն ընձեռող երկրներ թույլ են տալիս քաղաքական եւ բիզնես էլիտաներին, ինչպես նաեւ նրանց հետ փող կապակցված անձանց հազարավոր դոլարների ներդրումներ անել, այդ թվում անշարժ գույքի valueOfտում եւ ներդրման դիմաց ստանալ այդ երկրի անձնագիր եւ վիզա։ Կարիբյան ծովում գտնվող Սենտ քից եւ Նևիսն առաջին երկրներից ցեր, որը նման ծրագիրը մշակ 1984 թվական բոլոր ներդրումները եւ գործարքները կազմակերպում են իրավաբանական ընկերությունների միջոցով այս ոլորտում աշխատող առաջատար ընկերությունը Henley and Partners-ը, որի գլխամասը գտնվում է Միացյալ Թագավորությունում, այն ղեկավարում է คริสเตียน กալինը, որի մականունն է Passport King, կազմակերպված հանցավորության եւ կոռուպցիայի լուսաբանման նախագիծը OCCRP եւ Daphne Caruana Galizia հիմնադրամը համատեղ հետաքննություն են իրականացրել Կարիբյան ծովի երկրներում Henley and Partners-ի ղործուեցնում ան վերաբերյալ հետաքննության արդյունքում ողջվել է որ ընկերության հաշիախորտների ཐվում եղել են այնպիսի մարտիկ, որոնք այս կամ այն կերպ կապված են եղել ֆինանսական հացագործությունների փողերի լվացման պատժամիջոցներից խուսափելու հետ, քաղաքական իշխանություն եւ չհիմնավորված հարստություն են ունեցել, նման մարտիկ պետք է ողջամիտ կասկասներ առաջացնեն եւ այս ընկերության եւ քաղաքացիություն դրամադրող երկրների մեջ չնայած դրան նրանք կարողացել են ներդրումների միջոցով ᱥենդքիթի քաղաքացիություն ստանալ։ Հայաստանի հետ կապունացող եւ այս ծրագրակ սենտքիցի քաղաքացիություն գնաց մարդկանց թվում են նաև ՌԴ-ի և ՀՀ քաղաքացի Գործորը Ռուբեն Վարդանյանի կինը եւ ընտանիքի 7 անդամներ Henley and Partners-ը իր գործունեության մեջ որևէ խնդիր չի տեսնում այսպես OSCRP հարցումներին ի պատասխան ընկերությունը պնդել է որ միջտ ենթարկվել է տեղական միջազգային օրենքներին եւ կանոնակարգերին որ քնтраհարույց հաճախորդները լավ հաճախորդների համեմատ շատ քիչ են սահգնա հատելով որպես շատ դրական նորություն իսկ Սենտքից եւ Նևիսի քաղաքացիություն ներդյունների դիմաց ծրագրի պատ սխանատու պետական մարմիններն ընդհանրապես որևէ մեկնաբանություն չեն տվել હેնլիդ Պարթներսը մասնավորապես եւ անձնագրերի վաճարքի Ապorինի ձեր կերած միջոցները բացի դրանից նման ցրագրեր ունեցող երկրների խաղակցիներ եւ խաղակցիական խմբերը կարող են սոցիալապես անարդար համարել այն որ անհատները որոնք երբևէ չեն ապրել տվյալ երկրներում եւ որեւէ կապ չունեն այդ երկրի հետ կարող են դառնալ խաղակցիներ ընդհանම вороժ գումար վճարելով սա իր հերթին կարող է հանգեցնել սոցիալական բողոքների եւ աչակողմեան պոպուլիստական կուսակցությունների աճի բազմամիլիարդ դոլարների շորժանառություն ունեցող այս ահ կಾದ երկրների գործարաններին կարող է օգնել անկաշկանդ ճանապարհորդել եւ ապաշտպանվել իրենց երկրների ավտորիտար ռեժիմներից։ Միևնույն ժամանակ այս ծրագերը կարող են ներդրումների մեծ հոսք բերել ծրագիրին իրականացնող երկիր։ Արմեն Սարգսյանը 500.000 ԱՄՆ դոլար ներդրման համար է ստացել քաղաքացիություն, OSCP-ի եւ հետագի ձեռքի տակ հայտնված Henley and Partners-ի ներքին փաստաթղթերը ցույց են տալիս, որ Սարգսյանն առնվազն 2013-ին ելել է Saint Kitts եւ Nevis-ի քաղաքացիի, ինչպես հայտնի է ԸSTHՀ համաներդրության 124-րդ հոդ Հայաստանի նախագահ կարող է ընտրվել վերջին 6 տարում՝ միայն Հայաստանի Հանրապետության խոհակացի հանդիսացող Անդրա Սարգսյանը նախագահի պաշտոնում ընտրվել է 2018 թվականի մարտի 2-ին։ Նախ գինում նշել ենք, որ Արմեն Սարգսյանի հետ նամակագրության ընթացքում շատបាន բարձդարձել հենց նրա հայտնաստեղեկությունների շնորհիվ, պետք է նշենք, որ Սարգսյանի բացատրությունները եւ պատմությունը բավականին խճճված են։ Այսպես նա մեզ ասել է, որ մոտ 5 միլիոն ամնադոլարի ներդրում է արել Saint Kitts-ում գտնվող Park Hyatt յուրանոցի զարգացման համար։ Ներդրումն իրականացնելու գործընթացը կազմակերպել է Range Developments ընկերությունը։ Սրա դիմաց Արմեն Սարգսյանը ստացել է Saint Kitts-ի քաղաքացիություն, բայց Սարգսյանը պնդում է, որ իրեն Saint Kitts եւ Nevis-ի ազգ Ագին ընդհանրապես չէր հետաքրքրում, քանի որ ներդրումն էր շարժիջ գործոնը։ Ըստ Սարգսյանի ծածադրության Saint Kitts եւ Nevis-ի անձնագիր ստանալուց հետո ինքը նախ գրելը ներդրումը կազմակերպած Range Development-ին եւ խնդրել սառեցնել անձնագիր գործունեությունը ոչ թե հետագա ծանոցումը 2013 թվականի օգոստոսին, երբ Սարգսյանը հասկացել է, որ կարող է նշանակվել Միացյալ Թագավորությունում HHD-span, նշանակվել է նա 2013 թվականի սեպտեմբերի 27-ին։ Հյուրանոցի բազմամասի սեփականությունը փոխանցել է ընտանիքի անդամին եւ խնդրել է իր իդ մանին վերադարձնել սենդքից եւ նևիցի անձնագիրը բացի դրանից մի քիչ ավելի լավ պայմաններով օրինակ եկամտային հարկը համանվացե 5% աշխատողների համար այն շահութահար կընդհանրապես չկա այս այնու ամենայնի գտնում եմ որ այս STC հաղականությունը այսինքն գտնելու հարցը չկա մենք տեսնում ենք որ աստորեն IT ինկերությունները մասնաճյուղ ծածելու համար ֆինանսական խնդիր չունեն այսինքն այն այն հարցը որ այդ աճակցությունը փորձում է լուծել որ լրացուցիչ ֆինանս ազատի ինկերությունների եւ այդ աշխատողների համար դա